Բարե բոլորին, Լուսինա անցնո մայ եկվորյակ նշան, փետրվարի 16-ի գիշեր, 17-ի լույս, ժամը 02:57 րոպեից, մինչև փետրվարի 19-ը, 2-7-ի օրը, ժամը 07:04 րոպե։ Եկվորյակները դա հենց Մերկուրի մոլորակն է ղեկավարում։ Այս օրերին ավելի շատ կլինի խոսակցություններ, տեղեկատվություն, հաղորդակցություններ, շատ մտքեր կլինեն եւ շատ խոսքեր կլսեք։ Մտավորականների եւ լրագրողների օրերն են։ Լուսինը եկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու եւ կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն եւ ճամփորդություններ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել։ Լավ օրեր են նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու եւ միտք։ Զգուշացեք դրամապանակից, այս օրերը բարենպաստ են նաեւ գողերի համար։ Աշխատանք եւ կարիերա։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության եւ գիտության հետ։ Ռադիոյի, հեռուստատեսության, կրթության, կապի, երկաթուղու եւ տրանսպորտի աշխատակիցները կհասնեն ավելին, քան երբեւե։ Ակտիվանում են նաեւ առևտուրը։ Նաև տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթերով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է նաև մանկավարժների համար։ Ֆինանսներ։ Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ, առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները, ձեր տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ նաև կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պիտույքներ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ եւ ավտոմեքենա։ Սեր եւ հարաբերություններ։ Նման օրը սիրային հարաբերությունն ավելի հեշտ է սկսել, ոչ թե գրքոտ հայացքով, գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումով։ Այնուամենայնիվ այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների, մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկեր կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից։ Ավելի հավանական են, որ այս օրերին ձեզ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաներն իրենց պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը, չափազան շատ հարցեր են տալիս եւ չեն կարողանում տեղում նստել։ Նրանց ասել, որ լռեն, կնշանակի պայքարել հենց Մերկուրիի հետ։ Պատասխանեք նրանց հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները շրջապատող աշխարհի մասին։ Այս օրերին միտքն ընկալունակ է ընկալելու։ Սովորեցրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ ինտելեկտը զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ, վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել եւ պատմել հեքիաթ, բանաստեղծություն։ Փորձեք դա անել ինքներդ։ Առաջարկեք ստեղծել վեբ կամ արկածային ֆիլմ։ Քաջալերեք եւ գովաբանեք նրանց։ Մեծահասակները նույնպես դրա կարիքը կունենան։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժեղին։ Առողջություն եւ գեղեցկություն։ Ավելի շատ շարժվեք դրսում։ Հեծանվավազք, թենիս, բադմինտոն, վազք, աերոբիկա եւ նաեւ բասկետբոլ կարող դրանցով զբաղվել։ Այս շրջանը կատարյալ է արոմաթերապիայի, ռուսական բաղնիք եւ սաունա այցելությունների համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հետ եւ հատկապես կույսն ու ձկները, կարող են օգտվել ոտքերի տակ լոգանքներից, ազդրի հատվածում լոգանքներից։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը, ցանկալի չէ քայլելն ու լողալը։ Փորձեք հնարավորինս ձեռքերին եւ ոտքերին ուշադիր լինել, չծանրաբեռնել ոտքերը, շատ մի կանգնեք կամ քայլեք։ Եվ իհարկե հագնվեք տակ։ Անհրաժեշտ է նաև խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից, օրինակ գրամեքենայով կամ համակարգչով շատ մի աշխատեք։ Խորհրդի տրվում ձեռքով մեծ տեքստեր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ եկվորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։
սանրվածքներ եւ խնամք։ Այս ընթացքում խորհրդի տրվում մատնահարդարում, պեդիկյուրանել, եղունգների երկարացումն առաշիվանյան, հոնքեր ձևավորել, թարթիշների ծայրերը ոլորել, մազերը կտրել եւ ներկել։ Լուսնի դիրքը բայնապաստ է մի շարք մարմնամարզության համար, դեմքի եւ ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է նաեւ շտկել կզակի ձևը։ Կոսմետիկ պատրաստուկներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող եւ սնուցող քսուկները, բուսական էքստրակտներով եւ հացահատիկի ծիլերից բիոակտիվ հավելումներով։ Կոսմետոլոգիա։ Այս ընթացքում գել եւ այլ արհեստական եղունգներ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է կարճատև ծոմ պահելու, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզության համար։ Հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման ուղղված պրոցեդուրաները։ Կոսմետիկ միջոցներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող եւ սնուցող քսուկները, ինչպես նաեւ մաշկը ճաքելու միջոցները։ Ուշադրություն դարձրեք ձեր ուսերին, նախաբազուկներին, ձեռքերին, շնչառական ուղիներին, բրոնխներին, թոքերին, նյարդային համակարգին եւ վերջույթներին, նաեւ մազանոթներին։ Դրանք հիմա շատ խոցելի են եւ աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի։ Այսօր այս երկու օրը իհարկե բավականին շատ իրադարձություններ կարող են լինել, որոնք զարգանում են այնպես, որ մարդը հաջողության հասնելու շատ շանսեր կունենա։ Դրանք կարող են հայտնվել անսպասելիորեն եւ կյանքի տարբեր ոլորտներում։ Հնարավոր է նաև ստանձնեք մեկ ուրիշի պարտականությունները կամ լրացուցիչ պարտականություններ, որոնք էլ որ կարող են նպաստել ձեր հասունացմանը եւ իհարկե ձեր առաջխաղացմանը։ Եվ իհարկե օրվա բացասական կողմը, երբեմն այս ժամանակահատվածում հանգամանքները կարող են զարգանալ ամենատարօրինակ ձևերով, ստիպելով մարդուն ընդունել տհաճ որոշումներ։ Նման դեպքերը կարող են լինել, եթե մարդը հակված է խորամանկ եւ հնարամիտ լինել ուրիշների հետ հարաբերություններում։ Նման մեթոդը սովորաբար վերադառնում է ի վնաս ձեզ եւ իհարկե կորուստներ է պատճառում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։